Հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, այսօր տեղեկացանք, որ Կտրիչ Ներսիսյանը, որը չգիտես ինչու շարունակում է զբաղեցնել վեհափառ Հայրապետի աթոռը, ստիպել է իր ենթականերին, որպեսզի Տեր Արամին, հայ առաքելական եկեղեցու սպասավոր, կարգալույծ անեն, եւ սա հերթական հակաեկեղեցական քայլն է Կտրիչ Ներսիսյանի կողմից, սա չունի որևէ արդարացում, սա չի կարող արդարացվել որևէ կերպ, չունի որևէ հիմք, եւ ես ուզում եմ իմ լիակատար համերաշխությունը հայտնել Տեր Արամին, մեր առաքելական եկեղեցու բոլոր ազնիվ սպասավորներին, բոլոր սրբազաններին, Տեր հայրերին, վարդապետերին, ամուսնացյալ եւ կուսակրոն քահանաներին, Կտրիչ Ներսիսյանը մարդ է, ով խախտել է Աստծո առաջ տրված իր ուխտը։ Կտրիչ Ներսիսյանը մարդ է, որը ըստ վերջերս հրապարակված ձայնագրության ստիպել է իր ենթակային հայ առաքելական եկեղեցու հոգևորականին, որի եղբայրը զոհվել է 44-օրյա պատերազմի ընթացքում, ստիպել է, որ իր մոր հետ գնա եւ իշխանությունների դեմ հանրահավաքանի։ Ըստ այդ ձայնագրության, ընդ որում ձայնագրություն, որը չի հերքվել, ասեմ ավելին, հաստատվել է Մայրաթոռի կողմից։ Կտրիչ Ներսիսյանը մի մարդ է, որի զարմիկը ըստ առաջադրված մեղադրանքի ստիպել է հոգևորականներին մասնակցել հանրահավաքների եւ օզարմանք այդ հոգևորականը ըստ մեղադրանքի Տեր Արամն է այդ թվում, որին այսօր կարգալույծ արեցին։ Մյուս հոգևորականը, որին ասեցի են մյուս ձայնագրությունից ելնելով ստիպել էին Տեր Հայր աղանը, նույնպես այնպիսի պայմաններ են ստեղծել իր համար, որ ինքը լքի հոգևոր ծառայությունը։ Եվ հաշվի առնելով այս ամբողջ համախումբը, պետք է ուղղակի կարծում եմ պետք է ուղղակի համակերպվի Կտրիչ Ներսիսյանը այն փաստի հետ, որ ինքը կաթողիկոս չէ եւ չի կարող լինել, չի կարող հայ ժողովրդի կարևորագույն սրբազան ինստիտուտի գլուխը լինել ուխտազանց մեկը, չի կարող հայ առաքելական եկեղեցու գլուխը լինել մեկը, որ այլ անձանց ստիպում է անել բաներ իրենց կամքին հակառակ, ուղղակի չի կարող։ Եվ առաջարկում եմ Կտրիչ Ներսիսյանին սկսել հավաքել իր իրերը, որովհետև ինքը ոչ միայն պիտի լքի վեհարանը, այլ նաև ինքը պիտի կարգալույծ արվի եւ կարվի։ Շնորհակալություն։